Ով չենք մենք դիեզերքի մեջ։ Մենք ասելով նկատի ունեմ բոլորս միասին, եթե ասես դուք նաև ոմանց հանեիք։ Դրաման մենք բոլորս մարդը, ընդհանրապես մարդը ով է դիեզերքի մեջ։ Այսօր մարդը անարգված է երկրի վրա, թեև ինչպես ուզում է թող մարդը վերաբերվի մարդու հետ, սակայն Աստված իր վերաբերմունքի ձևն ունի, իր արժեքավորումը ունի մարդու նկատմամբ։ Ինտերնետում որ նայում ես, տեսնում շատ գիտնականներ, կարծես թե շատ մեծ իմաստուններ են, աստղագետներ, ֆիզիկոսներ, երկրից դուրս երկիրներ են ման գալիս, էակներ են ման գալիս, և խոսում են նրա մասին, թե մեզանից ավելի իբր առավել էակներ կան տիեզերքում, բայց մենք պետք է նայենք Աստծո ասած խոսքին։ Շատերը, որ անարգում են Աստծուն, հետևաբար անարգում են նաև մարդուն։ Օրինակ, մեկ էլ տեսնում ես երկիրը շփոթեցնում են այսպիսի հայտարարություններով, թե ավելի զարգացած էակներ են գտնվել, կարծես թե ավելի արժեքավոր, որ մարդը ոչինչ է նրանց դեմ, իբրև ռադիոալիքներ են գալիս ուրիշ երկրներից, կարծես թե նրանք էլ անտեղյակ են իրականությունից և ինչ-որ էակներ են ման գալիս, կամ ուզում են տիեզերքում որևէ երկիր գտնել և իրենց համար տեղափոխվել այդտեղ ապրել, սակայն նրանք, քանի որ Աստծուն չեն հիշում, ճշմարտությունն էլ չգիտեն։ Նախ մենք գիտենք, որ իրականության մեջ և ապացուցված է դարերով, որ Աստված ստեղծեց երկինքը, երկիրը և ինչ որ կա նրանց մեջ։ Նաև Պողոս Առաքյալը ասում է, գուցե ոմանք երկրի վրա նկատի ունենա միայն ցամաքը, դրա համար ասում է նաև ծովը և ինչ որ նրա մեջ կա։ Աստված, երբ որ ստեղծեց ամեն ինչ, մենք գիտենք ներկա դրությամբ ամբողջ տիեզերքը հնազանդ է Աստծուն, բացի երկրի վրայի էակներից շատերից, իհարկե չեմ ասում բոլորը, որտեղ շատերը դարձել են Աստծուն, նաև այն չար հրեշտակները, որոնք ապստամբեցին և ասում են Աստված նրանց ցած նետեց, և ոչ թե նրանց հնարավորություն տվեց տիեզերքում ման գալու, այլ նրանց ընդամենը երկրի սահմաններով ժամանակ տվեց, նրա համար ասում է վայ քեզ երկիր, որ բանսարկում քեզ մոտ ընկավ, ուրիշ տեղ չընկավ։ Նա իր ժամանակի մեջ չարություններ պետք է անի, կան էակներ, իմ ասած սա չի, որ չկան էակներ, չկան երկիրներ, կան, նաև կան թագավորություններ, իշխանություններ, պետություններ, ինչպես նաև Տիրոջ խոսքը ասում է, ամեն ցեղ անգամ երկնքում, որ կա, Տիրոջից է իր անվանումը ստանում, այսինքն նրանք բոլորը Տիրոջը գիտեն և հնազանդ են, դրա համար հայրմերում մենք աղոթք ենք անում, քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, այսինքն երկրից դուրս բոլոր տեղերում Աստծո կամքի անմատն է, այստեղ է, որ ապստամբել են Աստծո կամքի դեմ, այսինքն քո թագավորությունը կա միայն կամքը չի ասում, քո կամքը լինի, քո անունը սուրբ լինի, այսինքն ամբողջ երկնքում Տիրոջ անունը սրբացված է, ճանաչված է, բարձրացած է, պատիվ ունի Տիրոջ անունը բոլոր էակների մոտ, թագավորությունների, պետությունների, իշխանությունների, ցեղերի մոտ, նրանց վրա թագավորում է Աստված, դրա համար ասում է, քո թագավորությունը գա, ինչպես որ երկնքում է, քո կամքը լինի, և նրանք չեն նստում մտածում, թե տեսնես մեզանից բացի էլ ով գոյություն ունի, ռադիոալիքներ ուղարկենք, որպեսզի իբր էակներ ճարենք, Աստծո ծրագրից ու կամքից դուրս, իբրև թե անհայտ մի բան, ասենք սա էլ մի մոլորություն է, մարդիկ ուզում են առանց Աստծո իբրև գիտությունը զարգացնել, բայց հետ են մնում գիտությունից, թեև բացահայտում են որոշ աստղեր կամ մոլորակներ, միևնույն է, նրանք դրա պատճառով Աստծո կամքին չնազանդվելու պատճառով չեն զարգանում, Սուրբ Գիրքը ասում է Աստծո հիմար ավելի իմաստուն է, քան աշխարհի իմաստունը, թեև նրանք հիմար են անվանում Աստծո հավատացաններին, բայց Աստծո մարդը գիտի արդեն, որ երկնքում Աստված է թագավորում։ Իմաստությունը սրա մեջ է, որ մենք ավելի էժան ձևով ավելի շատ բան գիտենք, բայց նրանք միլիարդներ ծախսելով ավելի քիչ գիտեն, քան մենք։ Արդեն մենք գիտենք ով է այնտեղի թագավորը, արդեն մենք գիտենք ում կամքն է կատարվում, մենք գիտենք երկնքում ում են փառավորում, մենք գիտենք նրանց իմացած շատ բաները, որ նրանք ինչերից են տեղակնանք, մեր մասին էլ գիտեն, մեզ ման չեն գալիս, նրանք ընդամենը սպասում են մեզ, որ մենք գնանք,
հացահայտենք իրենց։ Նրանք սպասում են ըստ Սուրբ Գրքի, որ մենք գնանք, որտեղ մեզանից շատ բաներ պիտի սովորեն։ Դեռ մենք ծառայություն ունենք երկնքում։ Գրված Աստված մեր ձեռով, մեր միջոցով պետք է նրանց սովորեցնի, ուսուցանի։ Ահա թե ովքեր ենք մենք, եւ ավելին դեռ կխոսեմ, նրանց, ինչպես որ մեզ տեղեկացված էր Քրիստոսի գալստյան մասին, ինչպես որ մեզ տեղեկացված է նաև Աստծո ժողովրդի գալստյան մասին, որոնք երկնքում են, բոլոր ննջեցալները պիտի արդյունք առնեն եւ Քրիստոսի հետ մեկտեղ պետք է գան։ Հրեշտակներ պետք է գան Քրիստոսի հետ դեպի երկիր։ Նմանապես նրանց է տեղեկացված, որ Քրիստոսը գալու է մեզ վերցնի եւ մենք գնալու ենք նրանց հայտնվենք, մենք գնալու ենք նրանց սովորեցնենք, ավելին ճանաչեցնենք Աստծուն, քան իրենք գիտեն Աստծո մասին։ Թեև երկնքում են, այսօր մենք նրա ներկայությունը ավելի շատ ենք վայելում, քան նրանք։ Շատերս մկրտված ենք Սուրբ Հոգով, բայց երկնքում ուրիշները ոչ։ Մենք տիրոջ անունով ենք մկրտված, բայց երկնքում ոչ։ Այսինքն Աստված մեզ առանձնացրել է ամբողջ տիեզերքի արարածներից։ Եվ երբ որ մենք կարդում ենք Ծննդոց 1-ի 26-27-ը, բոլոր տիեզերքի մասին ասում է, Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը, եւ անդրադառնում է երկիրի վրայի ստեղծագործության, նաեւ անդրադառնում է աստղերին, արևին, լուսինին, եւ 1-ի 26-ում էլ խոսքը վերաբերում է մարդուն, որ ասում է, մեր պատկերով եւ մեր նմանությամբ էս մարդ շինենք, որ իշխեն, քանի որ երկիրի վրա է, պետք է իշխեն երկիրի վրա։ Իսկ երկնքում Աստված ինքն է իշխելու, նաև իր ժողովրդի միջոցով է իշխելու, թագավորելու, եկեղեցու միջոցով, մարդու միջոցով։ Ես չեմ խոսում անհայտ բաներ, բոլոր գիտեք, ծանոթ բաներ եմ խոսում։ Նաև ուշացում դարձեք մարդու փառքը, Աստված բազմատեսակ էակների մեջ միայն մարդուն բարձացրեց, դրեց իր աթոռին, Հիսուսին։ Թեև Հիսուսը հոգով Աստված է, բայց նաև նա մարդացավ, մարդկային ցեղի պատկերով եկավ, նա ստացավ մարդու կերպարանքը, նաև երկրի վրա ման եկավ, թողեց իր հետևանքը գործերի, այսինքն ձեռագիրը, իր կնիքը թողեց երկրի վրա, որ չի ջնջվում, եւ մարդկանցից մեկը, Հիսուս Քրիստոսը, Աստծո ձեռքով բարձրացավ եւ Աստծո աջ կողմը նստեց, որ ոչ ոք չկա այդ տեղում, միայն Հիսուսն է, մեր եղբայրը, մեր մեծ եղբայրը, մեզանից մեկը Աստծո աթոռին է նստած Աստծո հետ։ Պատկերացնու՞մ եք, ի՞նչ պատիվ է մեզ։ Հրեշտակ չէ, սերոբետ չէ, քերոբետ չի, այլ մեզանից մեկը մարդու որդին։ Եվ պատահական չէ, որ Հիսուսը պետք է վերադառնա Հովհաննես հայտության մեջ, ասում է, տեսա մեկին մարդու որդու նման։ Այսինքն թեև երկինք է բարձացել, բայց մարդու որդու կոչումը իր վրայից չի ջնջվել, նա մարդու որդի է կոչում նաև երկնքում, Աստծո որդի եւ մարդու որդի։ Զարմանալի Աստծո այս պատիվ, այս փառքը մեզ որ տվել է։ Ուրեմն ես ուզում եմ սրա մեջ տեսնենք Աստծո սերը, Աստված ինչպես մեզ սիրեց, Աստված քեզ սիրում է։ Հովանու ավետարանի 3:16-ում ոմանք սրա մեջ չեն տեսնում խաչը, բայց հենց խաչի գործն է այստեղ, որտեմ 14-ից ասում է, ինչպես որ Մովսեսը օձը բարձացրեց, այդպես մարդու որդին պիտի բարձրանա, խոսքը խաչի մասին է, որ ամեն նրան հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ 16-ում ասում է, որտեղ Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդին տվեց, որ ամեն նրան հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մարդուն այն արժեքը տվեց, կործանված մարդուն, որ չկորսվի, այսինքն կորուստի մեջ էր գնում, այլ հավիտենական կյանք ունենա, այն արժեքը տվեց, որ իր միածին որդին ուղարկեց, ուրիշը չկար։ Այսինքն Պետրոս առաքյալը ասում է, դուք փրկվեցաք այն ձեր հայրենավանդ ունայն ճամփաներից, ոչ թե ոսկիներով եւ արծաթով կամ աշխարհի ունեցվածքով, այլ Քրիստոսի պատվական արունով։ Այսինքն դու 5 տոննա ոսկիով չես փրկվել, կամ 10 տոննա, եթե երկիրը տեղով գունդը սարքեր մի ոսկու գունդ կամ բրիլյանտի տաշած ենել հատիկ, դներ կշերտի մի նժարին, Աստված կընտրի մարդուն, որ մյուս նժարին է։ Աստծո համար մեկ մարդ ավելի արժեքավոր է, ավելի ծանրակշիռ է, քան որևէ հարստություն երկիրի վրայի կամ երկնքում, որտեղ
անգամ երկնային հարստությունից ավելի բարձր արժեք տվեց մարդուն, որտեվ եթե երկնքում լիներ ավելի մեծ արժեքավոր մի բան, Աստված գուցե դրանից ուղարկեր, որ մարդուն փրկեր։ Ոչ դեզերք Աստծո սեփականությունն է, բայց նա ուղարկեց ամենաթանկ իր միածին որդին, որպեսզի քեզ փրկի, դու պատկերացնու՞ ես ինչ արժեք է տվել քեզ։ Բայց հետաքրքիր է, ասում է, որպեսզի հավիտյան ապրի, ոչ թե միլիարդ տարի, կամ մի քանի միլիարդ տարի, կամ Երեմիայի մարգարության մեջ հետաքրքիր է, նորից Տերը ներկայացնում այս իրականությունը, որպես մարդու, որդի Երեմիան խոսում է մեր կողմից, ասում է, հերված է երևացել ինձ Տերը, թե, և սկսում Աստծո խոսքը ասել, որ լսեց, հավիտենական սիրով սիրել եմ քեզ, դրա համար քաշեցի քեզ ողորմությունով։ Տերը քեզ ասում է, ես քեզ սիրել եմ հավիտենական սիրով։ Շատեր իրար սիրում են, տղա աղջիկ, օրինակ, որ ուզում է իրար հետ ապրել, սիրում են մեկ ամսով կամ մեկ տարով։ Կամ էլ որ մարդու խոսցնում ես, ասում է, եթե ես այսօրվա խելքը ունենայի, ես տղուն չէի առնի, կամ էլ աղջկան չէի առնի։ Եթե ես խելքը ունենայի, ես ավելի լավ կարող էի դասավորել իմ կյանքը։ Այսինքն ինչ են խոսում, որ խելքը պակաս է հել է ինչ-որտեղ։ Աստված ամենաիմաստուն է, ամենագիտուն է, բայց քեզ ընտրել է։ Նա չի զղջում, որ հավիտյան քեզ հետ ապրի։ Նա չի զղջում, չի ասում, ես ինչ արեցի, ասիքա հավիտյանության մեջ Տերը չի ասի, եթե ես իմանայի, ես մարդուն չեի ընտրի, այս հերոբ եք ընտրեի, քերոբ եք ընտրեի, մարդ չեի ընտրի ինձ համար, որ հավիտյան ինձ հետ ապրի։ Նա ամենագետ լինելով, հավիտյանությունը տեսնելով, ընտրել է քեզ, որ իր հետ ապրես։ Հնարավոր է մենք այս մեծություն լսենք, մեկ էլ ասենք մեր սրտմոս, տեսնես ճիշտ է այս բաները, ճիշտ է, Ժողովուրդ ջան, Աստված քեզ սիրել է հավիտենական սիրով, եւ իր ամենաթանկ ունեցվածն է տվել, որ ասենք սրանով ցույց է տալիս քո արժեքը։ Եթե էժան լինեիր, գուցե մի արևի չափ ոսկի ու բրիլյանտ տար քեզ, դու էլ ուրախանալ կոսես, ինչ մեծ արժեք ունեմ, արևի քաշին ոսկի ու բրիլյանտ, բայց չենք պատկերացնում, որ Հիսուսը Աստծո համար ավելի մեծ արժեք ունի, քան ոսկիներն ու բրիլյանտները կամ որևէ ունեցված։ Անգամ Աստված դրանց ասում է ապականացում։ Պողոս առաքյալը Աստծո խոսքից հիշեցնում է, ասում է, Աստված ասում է, մեկ անգամ էլ պիտի շարժեմ, ոչ թե միայն երկիրը, նաև երկինքն էլ։ Ասում է, սա ցույց է տալիս, որ մեկ անգամ Աստված երկիրը շարժել է, բայց մեկ անգամ էլ պիտի շարժեմ, ոչ թե միայն երկիրը, նաև երկինքը։ Եվ ինչ ասում, քանի որ այս մեր տեսած երկիրն ու երկիրը շարժվող բաներ են, ուրեմն հավիտենական չեն, պետք է անցնեն, այլ Աստված մեզ տվել է մի անշարժ թագավորություն, որ երբեք չի շարժվի, հավիտյան կմնա։ Աստված դրա համար քեզ ընտրել է անշարժ ընտրությամբ, ասենք չի փոխում ընտրությունը, նախ Աստված է քեզ ընտրել, Աստված է աշխարհը ընտրել, Աստված է մարդկությունը ընտրել, որ շատերը չեն ընտրում։ Հետաքրքիր է, եթե Աստված սիրեց մարդուն, ինչ տարբերություն մեկ կամ ուրիշները։ Մեզանից լավ մարդիկ կան, ինձանից լավ մարդիկ կան, հիմա որ Աստուն չեն ընտրել, լավ նկատի ունեմ իրենց գաղափարով կամ տեսքով եւ այլ, բայց Աստված մեր գաղափար ու տեսքը չի ընտրել, որտեղ մեր տեսքը, գաղափարը նրա համար արժեք չի, այլ նա մեր էությունն է ընտրել, մարդ։ Բայց ինչու նրանք չեն փրկում, որտեղ չեն ընտրում Աստծուն, եւ սա Աստծո արդարությունն է, ով որ նրան չի ուզում, Աստված ստիպողական նրան չի տանում իր մոտ, կարծես թե բանտարկում է իր մոտ։ Առաջ ասում էին Աստված չկա, մարդիկ ասում էին Աստված չկա, բայց հիմա չեն ասում չկա, բոլորը գիտեն, որ Աստված կա, եւ սա դատաստանի արդարությունն է։ Սաղմոս 2-ում ասում է, միաբանվեցին, ամբողջ երկիրը միաբանվեց, որ այսպիսի բան չի եղել ոչ մարդկության պատմության մեջ, երկիրը միաբանվեց, եւ ինչ են ասում, կոտրենք բարձյալի եւ նրա օծյալի լույսը մեզանից հեռացնենք, նրան չենք ուզում, միաբանվեցին ասում է, եւ մերժեցին Աստծուն եւ նրա օծյալին, Հիսուս Քրիստոսին, գիտեք նրա օծյալը միայն Հիսուսն է, կոտրենք ասում են նրա լույսը, նրանք գիտությամբ ճանաչում էին, հասկանում էին, հասկանալով մերժեցին, սա նրանց ընտրությունն էր, որ չեն ուզում իրենց սիրող Աստծո հետ ապրեն, անգամ նրանց արածը գիտեք ինչի նման է, գուցե մեկը մտածի, լավ,
Աստված գուցե բացահայտվի, խոսի, ապացուցի իր արդարությունից ճշմարտ լինել եւ մարդիկ հոժարվեն, բայց մարդիկ որ չեն ուզում ընտրել, անգամ տրամադրվում են միշտ հակառակելու։ Այսպես մի դեպք հիշեցնեմ Սուրբ գրքից, 22-րդ գլխում է գրված Մաթեոսի, ասում է մարդիկ եկան եւ հակառակվում էին Հիսուսին։ Ոմանք էլ թեև մարդ էին, բայց ինձ համար կուսակցություններ եւ խմբեր էին ստեղծել, ոմանք փարսեցին, կոչում մյուսները սադուկեցիներ, մյուսները հերոդեսականներ, եւ ասում է ամենք իր հերթին փորձում են Հիսուսին սխալ հանել։ Տեր Հիսուսը ճշմարտությամբ պատասխանում էր, եւ նրանք էլ խոսալու տեղ չունեին, տեսնում են որ իրոք ինչ որ ասում է ճիշտ է։ Այսքանից հետո փոխանակ մարդը ուրախանա, որ Աստված այսպիսի մեկին է պարգևել իրենց, որ ճշմարիտ է, մարդկային ցեղի մեջ, մարդկային էակների մեջ եկել է մեկը, որ կարող է իրենց օգնել, փրկել, ճանապարհ ցույց տալ։ Փարսեցին, տեսան որ սադուկեցիներին պապանձեցրեց, ասում է նրանք էլ իրենց ձևով ուզեցին փորձեն, որպեսզի սխալ հանեն։ Պատկերացնու փոխանակ ուրախանան, ասեն փառք Աստծուն Հիսուսի համար, որ ամեն ինչում ճշմարտ է։ Չէ, եթե այս բանը չկարողացանք, այն մի հատ էլ հարց կտանք, մի հատ էլ կփորձենք, այսինքն եթե թողես հավիտյան Հիսուսի հետ կհակառակվեն, իբրև թե վերջո մի սխալ կտնեն։ Պատահել է նման ձեւ եղել է մեզ հետ են վիճում մարդիկ, անթադ ուզում է Սուրբ գրքի վրա սխալներ գտնել, ասում ես, տեսնում ես, չէ, չստացվավ այս հարցում սխալ հանենք, մյուս հարցն են առաջ բերում, մյուս հարցը, որ թողես ամիսներով կնստեմ, մարդը եղել, կեսօրից նստել ենք, պատկերացեք, հասել ենք, արդեն որ լույս պետք է բացի, այդքան խոսացել ենք, հարցը տվել, չի բավարարում, չէ, կարծես թե մտքում դրել են, մի սխալ պետք է բռնեմ։ Մեկին ես ասպես ասացի, ասի, գիտես ինչ, քեզանից ավելի խելքով մարդիկ, քեզանից ավելի մեծ մարդիկ դարերով, ոչ թե միայն մարդիկ, այլ ազգեր, կուսակցություններ, թագավորություններ կամեցել են Աստվածաշունչի վրա սխալ բռնել, բայց Լև Տոլստոյը լավ է ասում, Աստվածաշունչը նման է մի զնդանի, որի վրա կոտրվել են բազում մուրճեր, նրանք կոտրվել են, բայց զնդանը տեղում է։ Շատերն են ուզեցել չարախոսել Աստվածաշնչի մասին, վիճ գտնել նրա վրա, բայց չեն գտել։ Հիմա մենք ինչ ենք ուզում, թեև Աստված սիրում է մարդուն, նա ընտրել է բոլորին, բայց նաև պատասխան ընտրություն պետք է լինի, եւ միայն սրանք են, որ կյանք պիտի մտնեն, հավիտյան ապրեն, հավիտյանական սերը վայելեն։ Աստված ասում է ստեղծեց Ադամին եւ օրվա զով ժամանակին գալիս էր եւ հաղորդակցում էր Ադամի հետ, Եվայի հետ, այդ հզոր անձնավորությունը կամենում է քեզ հետ հաղորդակցվել, քեզ հետ շփվել, այն էլ հավիտյան, եւ չի զղջում, որ քեզ ընտրել է։ Իսկ ովքեր որ Աստծո հանգիստը չեն մտնելու, Աստծո հետ չեն ապրելու, նրանք իրենց կամքով են մերժել Աստծուն, դրա համար մերժվելու են Աստծուց, ասիկան հավիտյանական մերժումով, գրված է 2-րդ Թեսալոնիկեցի 2-րդ գլխում։ Աստված քեզ սիրեց հավիտյանական սիրով, բայց Աստված ոչ թե միայն մեզ սիրեց, այլ նաև մեզ պատրաստում է երկնքի քաղաքացիներ լինելու։ Տերը, որ եկած որպես ուսուցիչ, գիտեք, չէ, նա կոչում էր ուսուցիչ իրեն հետևողները աշակերտներ, ոչ թե միայն 12-ը, այլ բոլորս։ Ուկասի 14-րդ գլխում ասում է, Տերը ետ դարձավ իրեն ետևից եղող ժողովրդին, հազարավոր մարդիկ են գալ, բազմություն, եւ ասեց, եթե մեկը կամենում է իմ ետևից գալ եւ ինձ աշակերտ լինել, այսպիսի պայմաններ կան։ Եվ ասեց, եթե մեկը իր ամեն իշխերը չունանա, չի կարող ինձ աշակերտ լինել։ Այսինքն բոլորս այսօր կանչված ենք ոչ թե միայն փրկության, այլ նաև աշակերտ լինելու, Հիսուսից սովորելու։ Մենք պետք է սովորենք Տիրոջից, դրա համար Տերը մեզ կրթում է որպես երկնային քաղաքացի։ Հասարակած երկրի պետությունները, որ օտար մեկ օրինակ Եվրոպա է մտնում կամ Ամերիկա է մտնում, նրանք ժամանակ են որոշում երկվորին իրենց օրենքները սովորեցնել, իրենց լեզուն, իրենց կանոնները։ Աստված իր թագավորության օրենքներն ու կանոններն է մեզ սովորեցնում։ Հովանու 15-ի 9-րդ խոսքում կարդում ենք, ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի, մնացեք իմ սիրո մեջ։ Խորսեր ավելի մեծ է, քան երկինքը Հիսուսի հանդեպ։ Պատկերացնում եք, ինչպես իր որդուն սիրեց միածին։ Հրյաների հետ խոսելու ժամանակ Տերը նորից ասաց, հայրը ինձ սիրում է, դրա համար ամեն իշխանություն տվել է որդու ձեռը, ամեն ինչ, եւ ինչ որ ինքը անում է, ինձ ցույց է տալիս։ Եվ Տեր Հիսուսը ասում է, ես ձեզ սիրեցի,
ինչպես սիրեց կամ որքան սիրեց այնքան որքան որ իմ հայրը ինձ սիրեց ամբողջ սերը այն ամբողջությունը որ կար Աստծո սրտում Հիսուսի հանդեպ նույն սիրով ասում է այն սիրով ես ձեզ սիրեցի հայրը Աստծո համար էլ ասում է որ մեզ սիրեց 17-ի 23-ում է ասում 23-ի երկրորդ մասում ասում է եւ դու սիրեցիր նրանց ինչպես ինձ սիրեցիր Այսինքն ամենամեծ չափանիշը հայր Աստծո սրտի սերն է։ Տեսնեք որ սիրո չափանիշը Տեր Հիսուսը վերցնում է Աստծո սրտի սերը, հայր Աստծո սրտի սերը։ Եվ երկու դեպքում էլ ասում է. «Ես ձեզ սիրեցի ինչպես հայրը ինձ սիրեց»։ Հորն էլ ասում է. «Դու այնպես սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր»։ «Ես սիրեցի, դու սիրեցիր»։ Բայց այնպես որ հորից է բխում այդ սերը, այդ սիրո չափով։ Այսինքն Երեմիայի մեջ էլ ասում է հավիտենական սիրով Աստված ավելի շատ մարդիկ է ուզում տանել, բայց եթե մարդիկ իրենք են մերժում, արդարությունը սա է պահանջում, ամեն մարդ վայելի իր ընտրությունը։ Որքան էլ որ լավ լինի մարդու կյանքը, եթե իր ընտրության համար չի միշտ տրտունջ ունի։ Նորից հիշեցնում եմ, որ դուք տիեզերքում Աստծո համար ամենաթանկ էակն եք։ Դուք էլ պատասխան սերը տվեք Աստծո։ Տեր Հիսուս ասում է, եթե մեկ ինձ սիրում է, իմ պատվիրանները պետք է պահի։ Եվ ասում է, ով որ Աստծո սիրում է, նրա համար դժվարություն չկա, որտեղ սիրո մեջ զորություն կա։ Աստվածաշունչը ասում է, սերը մահվան պես զորավոր է, անգամ մահից զորավոր է։ Եթե անգամ հարց լինի մեռնելու, սիրո պատճառը մարդը, այո, կանգնի մահվան դեմ, բայց իր սերը չի փոխի, ինչպես Հիսուսը։ Հանուն մեզ մեռա, բայց իր սերը չփոխեց, այսինքն նա կյանքը ավելին չգնահատեց, քան մեզ, հանուն մեզ իր կյանքը տվեց, իր փառքը դրեց, խայտառակվեց, վերջում էլ անարգ մահով մահացավ, անիծված մահով, խաչի մահով, հանուն մեզ, խնդրենք Աստծուն, որ մեզ օգնի, մենք էլ կարողանանք մի օր ասել, ես էլ կարողանամ ասեմ, Հիսուս, ես քեզ սիրում եմ այնպես, ինչպես Աստված քեզ սիրեց, կարող եմ ասել, հնարավոր է ունենալ այդ սերը, որտեղ շարունակության մեջ 17-րդ գլխի Հովանավարտության մեջ ճանաչեցի Կոանը եւ ավելի կճանաչեմ, որպեսզի այն սերը, որով ինձ սիրեցի, նրանց մեջ լինի եւ ես էլ նրանց մեջ։ Այսինքն Աստված մեզ դուր է բացել ունենալ հավիտենական սիրտ, հավիտենական սիրող սիրտ։ Աստծո այդ հզոր սերը տեղափոխվի մեր մեջ, սա հրաշք է։ Բայց կարող ենք ունենալ այդ օրհնությունը։